Հայրիկիս համար են հավաքվել բոլորս այստեղ, որը որ Լենինգրադում հայ արժավա պատմությանը կպտնու համար ադրբեջանցի ասպան է, դատապարտվել է 18 տարով, մենք այս երկու տարի ընդհանրապես ոչ մի բան չեն կարել, ես ակցիան անում ենք դրա համար, որովհետև մեզի չեն լսում, անտարբերության են մատնել, ոչ մեկ մեզ չի լսում, մենք դիմում ենք արդարադատության նախարար 7-րդ անգամ, մեզի առանց պատճառաբանելու մերժում են, չեն ասում ինչի համար են մերժում, ուղղակի մերժում են, նպատ դիմում ենք, որ տեղափոխեն հետագա կալանքը կրելու, արդա հանձնեն այստեղ, Ռուսաստանը տալիս է Հայաստանին, Հայաստանը չի ընդունում ու չի պատճառաբանում ինչի համար, մենք մեզի հետաքրքրում է պատճառը, մեզ պետք չի ոչ մի բան, մեզ պետք է պրոստո հիվանդ մայր ունի, տատիկս հիվանդ է, անչափահաս երեխա ունի, որ թոռներին չի տեսե, մեզ պետք է, որ գա մենք կարենանք ստեղի անետանք տեսակցենք, այդքան բան է, հիմա հավաքվել ենք ստեղ, Մուրմանսկում է ինքն էլ առողջական լուրջ խնդիրներ ունի ու վտանգի մեջ է, այնտեղ կան ադրբեջանցիներ, որոնք ամեն ինչի պատրաստ են։ Այստեղ մեկ կարևոր բան նշեցինք Արաքելյանի կյանքին, Արման Արաքելյանի կյանքին, Մուրմանսկի բանդում վտանգ է սպառնում, և շատ կարևոր է, որ պատկան մարմինները դա հասկանան, և օր առաջ ընդունեն ճիշտ որոշում, որ ոչ որպեսի չխաղան Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, քաղաքացու կյանքի հետ։ Գիտեք, ասված ոչ անի, ցանկացած հայի հետ էլ կարող են նման դեպք պատահել, որևից է մի հայ, հասիպով հայի մասնա խոսքը երաշխավորված չէ, երբ դեպքի մարմնամասները մենք լսում ենք, տվյալ ադրբեջանցին, հա, շատ լկտի է պայը ինք իրեն, շատ, չարժի շատ մանրամասներ, այսպես ասեմ, բավականին լկտի է պայել, սադրել է իրավիճակը, մեզ համար կարևոր սուրբ օր է այդ ամեն ինչ արել, Սուրբ Խեչի ժամանակ, երբ որ հայերը հավաքված են եղել, Շառնազավունի նկարն է պատրել, ոտքի տակ է քսել, մի քանի հատ հայհոյանք բան է արել, որից հետո այդ վիճաբանության ընթացքում ոչ մեկն է չի ուզեց այդ մարդուն սպանել, վիճաբանության ընթացքում հիմա դեպքա եղել է։ Եվ այս պարագայում, երբ որ մենք մեր հային, մեր հայի ճակատագրի հանդեպ նման վերաբերմունք ենք ցուցադրում, պատճառաբանելով չգիտեմ ինչ-ինչ, սդից պատճառաբանություններ բերելով, դա միանշանակ դատապարտելի է և անընդունելի է մեզ համար։ Մեզ համար ցանկացած հայի ճակատագիր թանկ է, ցանկացած հայի ճակատագիր, կոպիտ ասած, եթե անգամ մարդը հանցագործ է, ինքը մեր հանցագործն է, և ինքը իրավունք ունի անվտանգության մեջ գտնվելու, իսկ Արման Արաքելյանը Մուրմանսկի բանդում ոչ մեկ չի կարող երաշխավորել իր անվտանգությունը, և այն չինովնիկը, որը որ այսօր այդ հրաժարվելու պատասխանի տակ իր ստորագրությունը տվել է, ինքը վերցրել է պատասխանատվություն իր վրա Արման Արաքելյանի ճակատագրի հետագայի համար։ Եվ ասված ոչ անի, եթե Արմանի մի մազն էլ ընկնի, այդ չինովնիկը ինքը պատասխանատու է։ Եվ քանի որ մենք այսօր չենք ուզում, որևից է մի չինովնիկի դեմ չենք հավաքվել, որևից է մի քաղաքական խնդիր չենք հետապնդում, մեզ էստը բոլորից ուզում են միայն բացառապես Արման Արաքելյանի ճակատագիրը, հայ մարդու, հա, հասիպով հայ մարդու ճակատագիրը։ Արմանը ունի անչափահաս երեխա, երեք երեխայի հայրը, որից երկուսը չափահաս են, մեկը անչափահասի, և ունի թոռնիկներ, որոնք Արմանին չեն տեսել, և ասենք մենակ այն, որ Արմանը մոտիկ կլինի, հա, տնեցիների համար, այսօր Մուրմանսկ հասնել Արմանին, ասենք շորտ անել, հաստ անել, պատկերացնու՞մ եք ինչ դժվար է, ահավոր դժվար, այսօր մարդիկ 5 կիլոմետր չեն կարողանում գնանկան, ասենք ի՞նչն է խանգարում Հայաստանի Հանրապետության, հա, իշխանությունները, կամ արդարադատության նախարարությանը, կամ պարոն Քոչարյանին, ով որ մեժման տակ ստորագրել է, Վիկտոր Քոչարյան, չէ՞, Վիգեն Քոչարյանին, ի՞նչն է խանգարում, որ ասենք այդ մի որոշմամբ հեշտացնի մարդկանց գործը, ասենք կարողանան գոնե ամիսը մի երկու անգամ գնան տեսնեն, թորնիկը կարողանա շփվել իր պապիկի հետ, պարզվում է նույն Վիգեն Քոչարյանը ինքը սորոսական է, Ստամբուլյան կոնվենցիայի ճադակովն է, և արդեն ավելի հստականում է, թե ինչի է Վիգեն Քոչարյանը, ինչ շահառիթների զելնելով է ասենք հրաժարվել, իրենից բան չի գնում, հասկանում եք ախր, բացարձակապես իրենից բան չի գնում, որպեսի համաձայնություն տանք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն վերադարձեն Հայաստանի Հանրապետությունը։ Մենք մաքսիմում փորձելու ենք, որպեսի այս հարցը քաղաքական շարգումների առարկա չդառնա, բայց միևնույն դեպքում, եթե իսկապես վերջնականապես հասկանանք, որ ասենք պարոն Վիգեն Քոչարյանը ինքը անձնական շարժառիթ ունի, շահագրգռված կողմ է հանդիսանում, որպեսզի մեր քաղաքացուն չվերադարձնենք, մենք Հայաստանի Հանրապետություն,
իր որպիսի հետագայում ինչ process-ների, ասենք, սկիզբին իրանց թևը դնի, մենք դա ցույց ենք տալու։ Այո, ինչու ոչ, անհրաժեշտության դեպքում, եթե տեսնենք, որ իրենք շարունակում են իրենց նման անտարբեր վերաբերմունքը, մենք պահանջելու ենք իր հրաժարականը եւ բոլոր նրանց հրաժարականը, ովքեր անտարբեր են հայի ճակատագրի հանդեպ։ Մեր հայնա, մենք կարանք դիրություն անենք։ Մեր հայնա թող գա այստեղ իր կատարվելա, այո, իսկապես գրանցվել է ցավոք սրտի հանցագործություն, ցանկացած հարցագործություն, դա պաջելի է, մենք բոլորս դա հասկանում ենք, մենք ոչ չենք ասում բերենք մարդուն ուղարկենք տուն, բայց մենք ասում ենք էլեմենտար բան, արա տուն բերենք, բերենք մեր կողքին, հանգարց դրա իր գլխից մաս չպակասի, որովհետև էլի եմ կրկնում դրսի ապրող հայության հետ, ոչ միայն Ռուսաստանում, այլ ցանկացած երկրում մենք շփվում ենք, նրանք ամեն օր են նման դեպքերի հետ եւ փառք ու պատիվ են տղերքի, որ մեր թասիվը դրսում պահում են, հարկ ու պատի պահում են իրենց անձնական, իրենց զոհաբերելով, հաճախ նման կարգավիճակում հայտնվելով, իսկ մենք պարտավոր ենք ոչ անտարբեր լինել, ոչ էլ անգործ, իսկ դա ես էլի եմ կրկնում, օրինակ ինձ ստեղ բերելա իմ արժանապատվությունը, անկեղծ ես ոչ ճանաչում եմ, որ իհարկե կամ հասարակական միության ես նախաձեռնության անդամ եմ, բայց եկել եմ որպեսի որպես մարդ ինքս ինձ հարգեմ, եւ ցանկացած իրեն հարգող մարդ պիտի կանգնի այս հարցի շուրջը, եւ այո, եւ այդ մարդը պիտի գա Հայաստան, պիտի բերենք Հայաստան, մենք ոնց պետքա ամեն ինչ կարվի, միայն ինքը պիտի գա, եւ մենակ ինքը չի էլի մարդիկ կամ ոնց կրկրեց Ուկրաինայում։